շատ համեստ աշխատասեր էշ է լինում, դաշտում թե ախորում իրեն շատ են գովաբանում, շատ հզոր է իրեն կարծում, նրա վզին են միշտ նստում, ինչ ուզում են այն են բարձում, ինչքան էլ որ այն ծանրանա, նա դրանից չի գոհանա, ուզում է նա ծանր քարշ գա, հաճախ խփեն որ առաջ գա, բայց քանի որ էշ է ծնվել, շրջապատին նա հարմարվում, իրեն էշ է նա միշտ կարծում, օրից մի օր դիմակ հագնում, մի հարգարժան տուն է մտնում, նրան մարդատեղ են դնում, իրենց արշինով են չափում, էշի տեղ նրան չեն դնում, էշն էլ իրեն արժան կարծում, կամաց կամաց տեղավորվում, առողջ քուրակներ է ծնում, ավելի է ամրապնդվում, քուրակներին նա չի թողնում, մարդավարի շփվեն կյանքում, թող որ փորձեն գծից դուրս գան, ականջներից զգուշ քաշում, առաջնանում անտարտանում, մայրական դասն այնտեղ անում, մարդիկ հաճախ են նկատում կապտուկները նրանց վրա, զարմանքով են հարց տալիս, քուրակներից ձայն չի գալիս, դե քուրակ են ինչպես կլնի, որ մայրիկի գլխից թռչեն, մարդավարի կյանք վայել են, օրից մի օր էշի բացակայությունից մարդն է սիրով օգտվում, քուրակին անտառ է տանում, քուրակն այնտեղ մարդուին քացիներով խփում, և այդպես էլ իսկաթափվում, մարդն է տեսած իսկարանում, ապշահարված է նա մնում, տարօրինակ մարդ է դառնում, տեսածն է սրան նրան պատմում, էշն ավելի է կատաղում, թե դու ով ես, ընտանիքից գաղտնիք անես, մենք մեր հզոր ընտանիքում կուզենք քեզ էլ քացով խփենք, դու չփորձես էլ ձայն հանես, քանի որ ինձ տեղ տվեցիր և դիմակս չպատրեցիր, արդեն ուշ է, ես հզոր եմ իմ բանակով, թե կուզես, որ մենք քեզ հարգենք, էշավարի կապրես հիմա, թե չէ դու չես այս տան տերը, այս ամենը մերն է հիմա, մարդ ականջները կախ լսում, այդ տանն ինքն է նուք հար մնում, թե կուզեք, որ էշ չդառնաք, սուսուփուս նոքյար չմնաք, կյանքում միշտ զգոն եղեք, էշը մարդուս տարբերեք, էշավարի հետը վարվեք, էշն իր բեռը ծանր քաշի, դու էլ նրա թամբին նստիր, մարդավարի կյանք վայելիր, էշը էշ էլ միշտ կմնա, թե կույս Երուսաղեմ գնա։